Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Պարոն Աբրամյան, սպասել էր, որ 6 տարի 3 ամիս ժամկետով հատկապես այդ ժամկետով պետք է ազատազրկման դատապարտվի Դավիթ Համբարձումյանը եւ սահման, որ իշխանականները կապում են հենց նրա հետ, որ ամեն անգամ, երբ որ իրավական ինչ հարցեր են լինում, այսպես քաղաքական փողի տակ են բերում այդ մարդուն, սա դրատապարտություն։ Գիտեք, եւ սպասել էր եւ սպասելի չէր։ Սպասելի չէր այն առումով, որովհետեւ իշխանական քարոզչության տարածած տեսանյութերում Դավիթ Համբարձումյանը չկար։ Այն մարդիկ, ովքեր ժամանակին ցուցմունք են տվել տվյալ գործով, դեռ 3-ը նախաքննության փուլում հրաժարվել էին ցուցմունքներից, 4-ինը առերեսման ժամանակ էր հայտնի դարձել, որ նրա նկարագրած իրավիճակը առհասարակ տեղի չեն ունեցել։ Այսինքն փաստացի առանց ցուցմունքի մարդուն 6-3 տարի են տվել։ Ինչ էին տվել 6-3 տարի, որովհետև մինչև 6 տարի տալու պայմաններում համանadimam դուրս էր գալու եւ բնական էր, որ այս պայմաններում առավելագույն պատիժը 7 էր։ Պրակտիկայում որևէ լուրջ փաստաբան չի էլ հիշում նման դեպքերում նման դատավճար, բայց տվեցին 6-3 տարի, որպեսզի կարողանան նրան ազատությունից զրկել։ Սպասելի էր այն առումով, որովհետև այս իշխանությունը 7.5 տարվա իշխանության պայմաններում ցույց էր տվել իր իրական դեմքը, այն այլանդակությունների շարքը, որոնք տեղի են ունեցել եւ տեղի ունեցել քաղաքական այլախոհների, դիմախոսների, հոգեվորականների դեմ, բնական է այս իշխանության պարագայում չի կարելի ասել, որ սա ինչ-որ անսպասելի բան էր տեղի ունեցել, հատկապես որ իշխանությունը մեկնարկ է տվել իր ընտրաշավին եւ այս ճանապարհին ոչ միայն մի քանի ճակատով պայքարում է քաղաքական տարբեր միավորների հայ առաքելական եկեղեցու, այլ նաև այն համայնքի ղեկավարների դեմ, որոնք ունեն հեղինակություն, որոնք ժողովրդի կողմից այդ համայնքներում ընտրվել էին եւ ընտրական process-ներում կարող էին նրանց համար որևէ ձևով խոչընդոտներ առաջացնել։ Կոնկրետ Դավիթ Համբարձումյանը Հանրապետական կուսակցության խորհրդի անդամ էր, ցանկացած պարագայում տարբեր process-ում իր հրապարակային դիրքորոշումները արտահայտել էր, բավականին կոշտ արտահայտություններ արել էր գործող իշխանության եւ նրա ղեկավարի նկատմամբ։ Գիտեք, որ ընդդիմության նախաձեռնած վարչապետի անվստահության գործընթացում նա ընդդիմության թեկնածուն էր եւ բնականաբար այս պայմաններում միամտություն կներկայացել, որ իշխանությունը պարզապես որևէ քայլի չէր դիմի կամ իներտություն կդրսևորեր։ Իդեպ այդ իմպիչմենտի գործընթացը այս կալանավորման հետևանքով արդյոք կանգնելու է թե ոչ, թեև նշում են մասնագիտական շրջանակները, որ իրավական առումով գործընթացը չի տուժելու։ Այդուհանդերձ հետագա անելիքները որոնք են, նոր թեկնածուի փնտրտուք թե օրինակ փողոցի գեներացում, ինչի մասին չեք բացառել նաև դուք ձեր ուժը։ Իրավական առումով Դավիթ Համբարձումյանը շարունակում է մնալ խաղի մեջ։ Բնականաբար այս իրավիճակում իշխանությունը լրացուցիչ խոչընդոտներ ստեղծում է, փորձում է գործընթացը հնարավորինս հարվածների եւ թիրախավորման տակ պահել, բայց այսօր ստեղծված իրավիճակում հատկապես իշխանության նախաձեռնած այս հետապնդումների, զանգվածային հետապնդումների պայմաններում կարծում եմ միջև ընտրական process-ները այս իշխանությանը պարզապես իշխանությունից զրկելը շատ ավելի ակտուալ է դարձել եւ նաեւ մարդկանց մեջ ամրապնդել է այն մոտեցումը, որ իշխանությունը միջև ընտրություններ փորձելու է խնդիրը լուծել, սահմանափակել բոլոր այն ուժերի հնարավորությունները կամ մասնակցությունը ընտրություններում, ովքեր կարող են ինչ-որ ձևով մրցակցություն ստեղծել կամ 50+1-ի համար հնարավորություն ստեղծել եւ դաշտը անընդհատ մաքրվելու է։ Այս համատեքստում նաեւ ուզում եմ եւս մեկ անգամ նշել հայ առաքելական եկեղեցու նկատմամբ հարձակումները, որոնք աննախադեպ են եւ աննախադեպ են նաեւ հայաստանյան պայմաններում, բայց հայ առաքելական եկեղեցին իշխանության համար դիտարկվում է որպես երկրի հասարակության համերաշխությունը եւ կենսունակությունը ապահովող կարևոր ինստիտուտ եւ իշխանությունը նրան դիտարկում է նաեւ այս տեսանկյունից նաեւ մրցակից։ Նիկոլ Փաշինյանի համար չպետք է լինեն հեղինակություններ, դրանք կլինեն ինստիտուտների ձևով, կլինեն որպես գործիչներ հասարակական եւ քաղաքական եւ այս պայմաններում անընդհատ այս հարվածները բոլոր ճակատներով իշխանության կողմից ակնհայտորեն շարունակվում Պարոն Աբրամյան, Դավիթ Համբարձումյանը հայտարարել էր, որ իր Հայաստան ժամանելով իշխանափոխության նոր փուլ է սկսելու։ Ձեր կուսակցական ընկերն է, ինչ փուլի մասին է խոսքը։ Տեղեկություններ, մանրամասներ կարող եք հայտնել։
Mən կարող եմ ասել, որ որոշակի առումով նրա անազատության մեջ գտնվել է որոշակի իրողություններ պահում է եւ մեզ ստիպում է նաեւ այդ իրադրությանը համարժեք աշխատելու։ Պարոն Աբրամյան, մեղադրում են պարոն Համբարձումյանին 2018 թվականին Հովտաշատ Հայանիստ գյուղերի խաչմերուկում հանրային կարգը խախտելու, զենք գործադրելու համար ինչպես է այս մեղադրանքը մեկնաբանում։ Իշխանության տարածած տեսանյութերը չեն համապատասխանում իրականությանը, համայն դեպս Դավիթ Համբարձումյանի մասնակցության մասով։ Այդ առիթով նա մի քանի անգամ այս մասին նշել է։ Տեսանյութերը, որոնք ներկայացնում են Դավիթ Համբարձումյանը, այդ տեսանյութերում չկա։ Եվ երկրորդը, ես կարծում եմ, ինչպես մնացած գործիչների դեպքում է լինում կամ շատերի դեպքում է լինում, իշխանության հույսը մանիպուլյացիայի ծավալների վրա է եւ այն մոտեցման, որ հանրության մի ինչ-որ մաս գոնե դա կընդունի որպես փաստ կամ որպես ճշմարտություն։ Բայց փաստը այն է, որ այն մարդիկ, ովքեր ժամանակին ցուցմունք են տվել նրա այնտեղ ներկայության կամ այն գործողությունների, որոնք վերագրում են Դավիթ Համբարձումյանի, այդ մարդիկ պարզապես հրաժարվել են այդ ցուցմունքներից։